Ինչդահլիճում են գտնվում, ովքեր են այստեղ ներկա։ Իհարկե հանրապետական կուսակցության անդամները, ովքեր իցույց դրեցին իրենց կողմից ոչ միայն այն ապօրինությունները, որը վերաբերում են եւ կապ ունեն հանրային միջոցների յուրացման հետ, այլ նաեւ իցույց դրեցին բռնության իրենց հնարավորությունները, սպառնալիքները, որը կարող են կիրառել մարդկանց նկատմամբ եւ ավականու անդամների նկատմամբ։ Այս պահին մենք կարող ենք արձանագրել, որ կան մի քանի հարուցված քրեական գործեր, բայց չկան դեռ մեղադրյալներ։ Նույն Երևան հիմնադրամի տնօրենը, մենք չգիտենք ինչ կարգավիճակում է, բայց ամենագլխավոր հանցագործը, ով պետք է ներգրավվի որպես մեղադրյալ, դա իհարկե Տարոն Մարգարյանն է։ Այս պահին ներկայացվեց, թե իբրև Տարոն Մարգարյանը վատ առողջ է եւ այդ է պատճառը, որ չի ներկայացել այսօրվա նիստին։ Մինչդեռ մենք հասկանում ենք, որ հնարավոր է Տարոն Մարգարյանին տրվել է հնարավորություն դիմելու փախուստի։ Հանրությունը եւ լայն հասարակությունը պահանջում է, որպեսզի Տարոն Մարգարյանին ներգրավեն որպես մեղադրյալ։ Եվ այդ թվում նաև ավականու այն անդամներին, ովքեր մեղսակից են Տարոն Մարգարյանի հետ հանցագործություններին, միլիոնավոր չարաշահումների վերաբերյալ է խոսքը, այդ թվում նաև բռնությունների վերաբերյալ է խոսքը, բռնություններ, որոնք տեղի են ունեցել բազմակի անգամներ եւ առնչվել են ընտրությունների կեղծմանը, առնչվել են քաղաքացիների ազատ դիրքորոշում արտահայտելուն, եւ տվյալ պարագայում մենք գտնում ենք, որ այս ավականին առնվազն պետք է հայտարարի լուծարման մասին եւ նաեւ միջոցներ ձեռնարկի, որպեսզի մեղավորները կանչվեն պատասխանատվության։ Հիմա հարցը վերաբերում է այսօրվա նիստը վարողին։ Դուք որպես նիստը վարող եւ այս ավականու անդամ, ինչ միջոցներ եք ձեռնարկել, որպեսզի ներգրավեք որպես մեղադրյալ Տարոն Մարգարյանին, հատկապես դիտելով բոլոր այն տեսանյութերը, որոնք վերաբերում են Տարոն Մարգարյանի կարողություններին։ Դուք շատ լավ գիտեք, որ Տարոն Մարգարյանը, իր ընտանիքի անդամները, հայրը, մայրը, տիկինը երբևիցե չեն զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Բացի այդ, որ չեն զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, նրանք եղել են բարձրաստիճան պաշտոնյայի ընտանիքի անդամներ։ Հետևաբար նրանք նույնպես ներկայացրել են բարձրաստիճան պաշտոնյայի հայտարարագրի փոխկապակցված անձի հայտարարագիր, որում նշում են այն կարողությունների մասին, որը իրենք այս տարիների ընթացքում ձեռք են բերել։ Բազմաթիվ են մեր կողմից հայտարարությունները, հաղորդումները հանցագործության մասին, բայց դեռ իրավապահ մարմինները դրանք մատնել են քար լռության։ Հիմա դուք որպես հանրապետական կուսակցության անդամ, որը արդեն իսկ ձախողման եւ լուծարման եզրին է, որպեսզի դուք նույնպես մեղսակից չլինեք, այսինքն իմանալով հանցագործության մասին, բայց չհայտնելով այդ մասին, նույնպես չկանչվեք պատասխանատվության, մենք հորդորում ենք ձեզ նույնպես բարձրացնել այս հարցը եւ իհարկե անհապաղ սկսել գործընթաց այս ավականու լուծարման։ Այլ կերպ կստացվի, որ դուք նույնպես շարունակում եք այն գործառույթները, ինչ որ իրականացնում էր Սերժ Սարգսյանը։ Շուրջ 1 տարի առաջ Սերժ Սարգսյանը այցելեց քաղաքապետարանի շենք եւ փորձեց նորից կարգել Տարոն Մարգարյանին որպես Երևանի քաղաքապետ։ Այս պահին Սերժ Սարգսյանը այլևս որպես բարձրաստիճան պաշտոնյա գոյություն չունի։ Ճիշտ է, դեռ Հայաստանում է գտնվում, դեռ չի գտնվում Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում, բայց դա ձեզ չպետք է կաշկանդի։ Այնուամենայնիվ նույն հանրապետական կուսակցությունը պետք է անցնի այդ ճանապարհով եւ նույնպես պետք է լուծարվի, եւ մենք պետք է հանրապետական կուսակցությանը տանք եւ իրավական եւ քաղաքական գնահատական։ Սա է այն պահանջը, որը արտահայտել են մեր քաղաքացիները իրենց բազմաթիվ բողոքներով եւ հրապարակումներով, եւ սա է նաեւ երկիր ծիրանի խմբակցության դիրքորոշումը։ Շնորհակալություն, ավարտեցիք։ Առաջարկում եմ, հարգելի ավականու անդամներ, հաստատել օրակարգի նախագիծը։ Առաջին հարցի համար օրակարգի խնդրում եմ գրանցում։